Ուրեմն պահեցողությունը իր հոգևոր բովանդակության մեջ մի շրջան է, մի միջոց է, որով մենք հստակեցնում ենք, մենք մեր ուզածով պիտի ապրենք, թե Աստծո ուզածով պիտի ապրենք։ Երանի այն մարդկանց, ովքեր կարողանում են տարին 365-66 օր միայն Աստծո ուզածով ապրեն։ Բայց դա շատ դժվար մի բան է։ Միշտ այս աշխարհի աղտոտվածությունը, մեղքերը մեզ քաշում են դեպի մարմնականը, եւ մենք մարմնականին ավելի շատ ենք տալիս, որովհետեւ դա տեսանելի է, դա հաճելի է, դա ցանկալի է մեզ։ Եվ հիմա, երբ որ Տեր Հիսուս Քրիստոսի հարության տոնն է, եկեղեցին ասում է. «Եկեք մեկ հատ սթափվենք, դիմացներս 2 ամիս մոտ ժամանակ կա, 40-50 օր, եկեք շրջադարձ կատարենք դեպի Աստված, թողենք մարմնականը, ընտրենք հոգևորը, զորանանք հոգևորի մեջ»։ Զորանանք հոգևորի մեջ ոչ միայն մտավոր կամ, չգիտեմ, գաղափարական տեսանկյունից, այլ ամբողջ մարմնով էլ պատրաստ լինենք Տիրոջը դիմավորելու։